Ողջույն սիրելի աշակերտ, ես Անահիտ Անտոնյանն եմ, և այսօր մենք միասին քննարկելու ենք Դերենիկ Դեմիրճյանի Ավելորդը պատմվածքը։ Նախ հասկանանք, ինչ է նշանակում պատմվածք։ Պատմվածքը գրական ստեղծագործության ձև է, ժանր, արձակ ստեղծագործություն է, ոչ ծավալուն, որի հիմքում ընկած է մեկ իրադարձություն կամ դեպք։ Պատմվածքում հանդես են գալիս մեկ կամ մի քանի հերոսներ, դեպքերի նկարագրությունը սեղմ է, հնարավորինս հակիրճ։ Պատմվածքներ են գրել մեր հեղինակներից Դերենիկ Դեմիրճյանը, Ստեփան Զորյանը, Հրանտ Մաթևոսյանը, և այս տարի միասին մենք տարբեր պատմվածքներ են քննարկելու։ Քանի որ տեսանք ինչ է պատմվածքը, անցնենք մեր այսօրվա թեմային՝ Դերենիկ Դեմիրճյանի Ավելորդը պատմվածքին։ Սիրելի աշակերտ, եկեք տեսնենք, ինչ իրադարձություն է ընկած Ավելորդը պատմվածքի հիմքում։ Ես շատ կուզենայի ասել, որ այն իրադարձությունը, որ ուսումնասիրելու ենք Ավելորդը պատմվածքի շրջանակներում, մեզ հնարավորություն է տալիս տեսնելու միայն այն, ինչ կատարվել է անցյալում, բայց ցավով պիտի նշեմ, որ այսօր ևս աշխարհի տարբեր հատվածներում մարդիկ ստիպված են լինում լքելու իրենց տունը, լքելու իրենց հայրենիքը, քանի որ շարունակվում են պատերազմները, կոտորածները, քանի որ տեղի են ունենում ռազմական գործողություններ։ Եվ հենց մեր երկրում և մեր օրերին, մեր ժողովրդի մի հատվածը ստիպված եղավ թողնելու իր բնակավայրը, իր տունը, ռումբերի, ռազմական ինքնաթիռների ու ուղղաթիռների աղմուկի ներքո։ Եվ դրանից հետո համացանցում տարածվեցին պատմություններ այն մասին, թե ինչ են վերցրել այդ մարդիկ իրենց հետ խուճապի, քաոսի, վախի այդ պահերին։ Մի ընտանիք իր հետ վերցրել էր շան ձագուկներին, մի երեխա վերցրել էր դպրոցական պայուսակը, բայց մոռացել էր կոշիկները։ Եվ այս պատմությունները անցնում են բերնևերան, փոխանցվում են մեկը մյուսին, դառնում նոր պատմվածքներ ստեղծելու հնարավորություններ։ Եկեք միասին մտածենք, երբ են կատարվում այս իրադարձությունները և որտեղ։ Հեղինակը տեքստի մեջ մեզ մի հուշում է տալիս։ Նա նշում է 1877 թվականի ռուս-թուրքական պատերազմը և ասում, որ պատմվածքի հերոսը դրանից հետո մեծացրել էր որդիներին և մեծ տուն ստեղծել։ Կարող ենք ենթադրել, որ այդ իրադարձությունից երկու տասնամյակ է անցել։ Կարող ես ինքդ մտածել պատմական որ ժամանակաշրջանի և որ իրադարձությունների մասին է խոսում հեղինակը։ Փոքրիկ հետազոտական աշխատանք արա և տես, որ ժամանակաշրջանն է ընկնում, ինչ իրադարձություններ են կատարվում հայոց պատմության ընթացքում այդ ժամանակաշրջանի համար։ Ահա այսպիսի քաոսային իրավիճակներում մենք ստիպված ենք լինում վերարժվորել ունեցածը, նայել այն բոլոր առարկաներին, որ շրջապատում են մեզ, թանկ են մեզ համար, կարևոր են, որևէ հիշողության հետ են կապված, և մենք այդ դեպքում ստիպված ենք լինում ընտրել այդ առարկաներից մեկը կամ մյուսը, հարկադրված ենք լինում վերագնահատել արժեքները, առարկաները, մարդկանց, և այդ դեպքում, երբ հարցը վերաբերում է կյանքին, փրկությանը, շատ առարկաներ դառնում են ավելորդ։ Եվ սիրելի աշակերտ, ես ուզում եմ հարցնել, ինչը կարող է լինել ավելորդ։ Իսկ մարդիկ նման իրադրություններում կարող են լինել ավելորդ։ Ինչ է նշանակում ավելորդ։ Երբ նայում ենք բառարանը, տեսնում ենք հետևյալ հոմանիշները, բացատրությունը, ավելորդ, անպետք, անպիտան, անօգուտ։ Մեր պատմվածքի վերնագիրը ավելորդ է։ Ինչն է եղել, ինչն է դարձել ավելորդ այդ իրադարձությունների ընթացքում։ Եկեք հասկանանք միասին քննելով, ուսումնասիրելով ստեղծագործությունը։ Ուսումնասիրությունը շարունակենք քննելով գլխավոր կերպարի, Հաճի աղայի կերպարը։ Այստեղ սխալմամբ մենք կարող ենք մտածել, որ Հաճի կերպարի անունն է։
Աղաբարը ձեզ ծանոթ է, աղա նշանակում է պարոն։ Իսկ ինչ է նշանակում հաճի։ Հաճի կամ հաջի ասել են այն մարդուն, որը գնացել է Երուսաղեմ ուխտի։ Պատմվածքում դուք կհանդիպեք ևս մեկ անվան՝ հաճի մայր։ Հաճի մայրը հաճի աղայի կինն է։ Ընտանիքի մայրը հաճի մար, հաճի աղա։ Հեղինակը նշում է, որ նրանք երկուսով են գնացել Երուսաղեմ, եւ այդ ուխտագնացությունից հետո նրանց անվանել են հաճի աղա, հաճի մար։ Ինչ է կարծում, եթե մարդը գնում է հավատով ուխտագնացության, պետք է ենթադրենք, որ նա հետևում է քրիստոնեական արժեքներին, հետևում է մարդասիրական արժեքներին եւ առաջնորդվում է դիմացինի հետ վարվիր այնպես, ինչպես կցանկանաս, որ քեզ հետ վարվեն սկզբունքով։ Եկեք տեսնենք, ինչ է կատարվում պատմվածքում։ Պատմվածքի սկզբում հեղինակը մեզ տալիս է հաճի աղայի արտաքին նկարագիրը։ Միշտ հաստ շալը 60-70 տարեկան կուզի վրայով վզին փաթաթած, երկար իրանը բերանքսիվար ընկնելու պես առաջ թեքած, ուխտի վիզը առջև երկարած, սև ակնոցների արանքից սապատավոր քիթը օդի մեջ խրած, հայացքը դեպի հերուն մի կետի, ընթանում էր նա։ Սիրելի աշակերտ, եկեք մի անգամ էլ տեսնենք հաճի աղային ինչ բառերով է բնութագրում, ահա մենք տեսնում ենք կուզ մեջքի օրոցիկությունը, որի վրա փաթաթված է հաստ շալը, երկար վիզ, որը ուխտի պես առաջ է ձգել, սապատավոր քիթ, որը մխրճված է օդի մեջ, եւ սև ակնոց։ Ինչ է կարծում, ինչ վերաբերմունք է ցույց տալիս հեղինակը այս բառերով։ Ձեր կարծիքով դրական, թե բացասական վերաբերմունք է ձևավորվում մեր մեջ այս նկարագրությունը կարդալով։ Ահա պատմվածքի սկզբում մենք տեսնում ենք հաճի աղային, որ շտապ-շտապ մոռանալով անգամ իր սովորական զգուշությունը գնում է տուն, անհանգիստ է հաճի աղան։ Ինչ է կատարվել։ Լուրեր են հասել, որ թուրքը գալիս է, եւ նա արտահայտում է իր անհանգստությունը որդուն։ Տղակս ձերքե կերթան, տունս։ Ահա հաճի աղայի մտահոգությունը։ Գալիս է թուրքը, գալիս է թշնամին եւ մտահոգված է տարիների ընթացքում վանքի պես իր շեն տունը կորցնելու, իր երեխաներին կորցնելու հեռանկարով։ Բայց քանի որ հաճի աղան բանի մած էր, փորձառու, արագ կողմնորոշվում է եւ հասկանում, թե ինչ է պետք անել, նախ հրահանգում է ֆուրգոն գտնել, կարգ գտնել ընտանիքը տեղափոխելու համար, ապա տուն վերադառնալով զորավարի նման սկսում է ազատել այն ամենը, ինչը ամենակարևորն է ու ամենաարժեքավորը, եւ հասկանում է, որ ինքը մեծ գործ է անում, կարևոր գործ է անում, տուն է ազատում, փրկում է այն ամենը, ինչ կարևոր է։ Իսկապես շատ կարևոր գործ է անում հաճի աղան, ազատում ամենապետքականը, ամենակարևորը, թողնելով ավելորդը, անպիտանը։ Բայց ավելորդի եւ անպիտանի շարքին է դասվում հաճի աղայի քույրը, Սրբունը։ Սրբուն անունը Սրբուհի անվան կրճատձևն է։ Ո՞վ է Սրբունը։ Սրբունը հաճի աղայի տարեց քույրն էր, որ հիվանդության պատճառով տիֆից հետո անդամալույց էր դարձել և շատ դժվարությամբ էր տեղաշարժվում։ Ահա հաճի աղան մտածում է, որ ավելի կարևորը, ավելի պետքականը նյութական իրերն են, արժեքն են, Սրբունը կմնա, կարևորը հետո կարողանան իրենք գոյատևել, պահպանել իրենց գոյությունը այլ վայրում, այլ քաղաքում։ Եվ դաժանանում է, անգթանում է հաճի աղան։ Կեղծ հուզվելով մոտենում է քրոջը, հրաժեշտ տալիս եւ դուրս գնում։ Ահա մենք տեսանք հաճի աղային փախուստից առաջ իր անհանգստության մեջ, տեսանք, թե ինչպես է նա տանը ընտրում ամենակարևորն ու արժեքավորը եւ սահնակ նստած հեռանում անհայտություն, միայնակ թողնելով անօգնական քրոջը
տանը։ Ինչ է կատարվում հետո։ Սարսափելի տեսարաններ են, որ հաջորդում են իրար։ Երեխաներ, ծերեր, մարդիկ, որ հոգնել են ձյունից, սառնամանիքից, վախից եւ հանկարծ հեռվում քաղաքում բոցավառվում են տները եւ Հաճի աղան զգում է մահվան սարսափը։ Ինչ է մտածում այդ պահին Հաճի աղան։ Մեջբերում տեքստից եւ հրդեհի մեջ պաշարվածի պես նա զգաց, որ տարերային մի ուժ նրան մի բան է թելադրում՝ փախչել, շուտով դուրս գալ մահի ճիրաններից։ Մնացածը կին, երեխա, ընկեր, բարեկամ նսեմացավ նրա աչքում եւ ակամա նա զգում էր, թե որքան դառն է այդ ակաման, բայց զգում էր, որ այդպես է։ Նախոր դասերին մենք արդեն անդրադարձել ենք այն բանին, որ Դերենիկ Դեմիրճյանը հոգեբանական արձակի վարպետ էր։ Եվ ահա այս տողերում այս օրինակով տեսնում ենք, թե ինչ վարպետությամբ է նա բացահայտում մարդու հոգին, մարդու զգացողությունները, երբ հանդիպում է մահվանը, մինչև ուր կարող է հասնել մարդը մահվան վախի առաջ։ Սիրելի աշակերտ, բնականաբար այս ուժեղ ապրումներից հետո պիտի գար խաղաղ, հանգիստ օրեր։ Եվ Հաճի աղան պիտի մենակ մնար իր մտքերի, իր արարքի եւ իր խղճի հետ։ Եվ օրեր շարունակ Հաճի աղան մտածում է. ինչ է արել ինքը։ Անընդհատ մտովի վերադառնում է դեպի սրբունը, դեպի այն պահը, երբ ինքը այդքան անգթաբար թողեց նրան միայնակ։ Եվ նա հասկանում է, մտածում ու վերլուծում է, թե ինչ կարող էր զգալ սրբունը այն պահին, երբ իրեն անօգնական թողնում էին մենակ։ Մեջբերում անեմ տեքստից, հիմա էր հաշիվ տալիս իրեն, որ հենց այդ սարսափներն է կրել իր քույրը, այն արհամարված էակը, որի մեռնելը ինքը ցածոքի կերպով այնքան հեշտ եւ հասկանալի համարեց փախի օրը։ Եվ ինչպես կարելի էր թողնել նրան մահվան առջև։ Եվ կա արդյոք մի արարած, որ չտանջվի մարմնական ցավից, չվախենա մահից եւ իրավունք չունենա ապրելու։ Ահա այս հարցն էր անընդմեջ տալիս իրեն Հաճի աղան։ Եվ անընդհատ մտովի տեսնում էր սրբունի բարձրությունը, հոգու ամրությունը, կամքի ուժը, հոգատարությունն ու անձնվիրությունը։ Ինչ անձնվեր հոգատարությամբ նա մտածում էր փախչողների ապահովության մասին։ Սա էր խոցում Հաճի աղայի սիրտը, այն, որ մեկնելու պահին էլ նա ծոցից հանում է իր գործած ձեռնոցը եւ անցկացնում Հաճո ձեռքերին, որ նա հանկարծ չմրսի ցրտին եւ ցավ է ապրում, որ չի հասցրել գուլպաներ գործել երեխաների համար։ Սիրելի աշակերտ, ինչ ես կարծում, ինչ էր զգում Հաճի աղան փախից հետո, փախուստից հետո? Խղճի խայթ, զղջում, ցավ, անհանգստություն, ամոթ։ Եվ այս պահին ես ուզում եմ, որ միասին փորձենք բնութագրել մեր հերոսին, Հաճի աղային եւ սրբունին։ Նայենք էկրանին։ Հաճի աղան ինչպիսին էր ձեր կարծիքով? Եսասեր, դաժան, անգութ, հաշվենկատ, նաեւ փորձառու, ճարպիկ, ունևոր։ Ինչպիսին էր սրբունը? Ինքնասեր, նշում է հեղինակը, որ կարող ենք բացատրել արժանապատիվ էր, անձնվեր, հոգատար, խաղաղ, զուսպ, աշխատասեր, ուժեղ։ Սիրելի աշակերտ, այս դասի ընթացքում մենք միասին սովորեցինք ինչ է պատմվածքը, մենք անդրադարձանք վերնագրին, հասկացանք ինչ իրադարձություն է ընկած պատմվածքի հիմքում, ծանոթացանք Հաճի աղային և փորձեցինք բացահայտել նրա կերպարը, նրա զգացողությունները։ Այս դասի համար պատրաստել էինք այսքանը։ Սիրելի աշակերտ, տեսանյութից հետո խնդրում եմ, ուշադիր և մանրակրկիտ կարդա պատմվածքը։ Քեզ համար գրառումներ արա, նշումներ արա, անծանոթ բառերը յուրացրու բառարանի միջոցով և փորձիր հասկանալ Հաճի աղայի և սրբունի զգացողությունները, ինչ էին մտածում նրանք, ինչ էին զգում այս պատմվածքի ընթացքում։ Փորձիր
հորինել նոր վերջաբան պատմվածքի համար։ Սիրելի աշակերտ, ծայրահեղ իրավիճակներում կարող ենք հայտնվել յուրաքանչյուրս։ Չմոռանանք որոշումներ կայացնելիս առաջնորդվել բարձր արժեքներով եւ մարդասիրությամբ։ Կհանդիպենք։